17 տարի, որ չի լինում, հաղորդում չի լինում, գիրկ չի լինում, որ չի հիշեն տարասրով միջին։ Դա հոգեբանորեն շատ ծանր է մարդկանցով շողորդի համար։ Թողարկի այդ հանցագործունը խապան ես մեր ամբողջ կյանքը, ոչ միայն մեր անձնականը, հասարակությանը, հանգիստը, հավատը, նպատակասլացունը, ամեն ինչը խատարվեցունը։ Ինչպիսի Հայաստան էր երազում։ Անկախ և հզոր, նա ասում էր անկախությունը լավ բայրը, բայց անկախությունը պետք է ապահովես։ Մենք հիմա կարողանում ենք ապահովել։ Եվ ապահովես, հատկապես տնտեսական, որ շատ դժվար, բայց նա ինչպիսին է դժվար։ Կհաջողվի բացահայտել ասես ինչ-որ մի ոճրագործությունը և պատվիրատուները։ Պատվիրատուների հեղինակներին ոճրագործություն։ Ինձ թվում է չէ։ Ես միշտ ասել եմ, որ դա կարող են միայն պատահականոր են ստեղ, որտեղ դա ինպեսի ուժեր են էր ստեղ հարուված, շատ մտացված է, որ նկատեցին, ինչու պետք է գային ազգային ժողով, ինչու պետք է ասեին, թե պատահական ենք սպանել, ոնց եք պատահական սպանել, երբ ստուգողական կրակոց է եղել։ Ամեն ինչ մտացված է մինչև էր, սա շատ հմուտ կազմիք հաղաքական սպանություն։ Ինչ ազդեցություն թողեց մեր երկրի վրա, այսինքն մեր… Սարդին ասեցի շատ ծանր, ամենածանր ազդեցություն և բոլոր ոլորդները, վերջացրած ավարտած հոգեբանական։ Ես եթե չես նկարում ասում նկարում։ Դե կարծիք սա։ Եթե չես նկարում, հա։ Հայրիկ ջան, այսօր դրա ժամանակը չի։ Ինչպես ճանաչել եք քաղաքական գործի ճաշնի մաքուր, մարդամոր։ Նույնը եղել է ընտանիքում, մի քիչ ուրիշ էր անձնական իրավունքը։ Մենք բոլորս մնացել ենք մեզ կարոտով և ցավով, որտեղ շատ մեզ բան ենք ուրցրել, ամբողջ տան մթնոլորտն ենք ուրցրել։ Նա ոչ միայն լավ հայր էր, լավ ամուսին, արտակարգ պապի, նա մթնոլորտ ստեղծող էր, որտեղ մտներ և ընտանիքում ևս։ Հիմա այս Հուլիսյան դեպքերը, երբ գրավման այդ փաստը եղավ, հաճախ համեմատում են այս ոճրագործության հետ նաև։ Դուք ինչ-որ զուգահեռներ տեսնում եք սասնածռերի գրավումը։ Չի, դա։ Նման չի կարելի համեմատել ասես։ Նման չի։ Ուղղակի կտակված դժգոհության, բայց ոչ վարպետորեն հայտարարություն։ Իսկ նա վարպետորեն կազմակերպված էր։ Ինչպես։ Նա վարպետորեն կազմակերպված էր։ Նա վարպետորեն, նա մասնագիտորեն էր կազմակերպված։ Նույնիսկ է սպանողները, կատարողները, դրանք ինչ գիտեն, որներ ինչ է գալիս ինչից, և դրանում համոզված են, որ դրանք ինչ գիտեն, նրանց օգտագործել են որպես կինարներ, ճիշտ է, ինչ որ ուրիշ բաներ են համոզել և այլ են ազգանվել գործը քանոնպան, ավելի ճիշտ իրենք են իրենց համոզել, բայց սովորական մարդասպանները։